Պարոն վարչապետ, ես մի բան էլ խնդրեմ։ Ասա։ Ես այդ անասուն ունեմ։ Քանի գլուխ։ Մի հեկտար հող չունեմ։ Քանի գլուխ։ 60 հատ հենց հիմա կթիկով ունեմ, մի 60 հատ էլ մանր ունեմ։ Մոլոդեց։ Ահագին էլ ոչխար ունեմ։ Մոլոդեց։ 10 հատ էլ ձի ունեմ։ Մոլոդեց։ Վարդենիսի սարն եմ։ Մոլոդեց։ Իմ վրան են թուրքի պոստից մի կիլոմետր հեռու։ Կարևոր խաղաղությունն է, Չեմ չկրակել։ վախենա։ Կրակեն Էս ընթացքում կրակել են, Չէ, չէ, անցած տարին կրակված չէի։ Ահա։ 4 տարի կրակոցի տակ անասուն եմ պահել, մեր Խաչատրյան լավ գիտի։ Հա, խնդրեմ մեզ մի քանի հեկտար էլ գոնե հող տաք։ Լսե, պարոն Պապոյան, մենք չենք կարող տենց կարգավորում անենք, որ ասենք ով որ ռեալ ֆերմերությամբ զբաղվում է, ասենք մարդի մի այսքան Կա այդպիսի կարգավորում, պարոն վարչապետ։ Բախի չեք ես մարդ հողը տալիս։ Առաջին անգամ եմ Տղես լսում, ծառայող է, զինծառա, լավ բանակային։ Եղբայր, ես սպասում եմ ես գամ, մարդ Պետական համալսարան սովորում է հետը։ ապրես, շատ ապրես, շատ, Ես, տղես, կինս էլ Այսինքն երեխեքի կրթության հարց վրա ես փողը դնում։ Շատ լավ։ Անասուններ վինակ տնեմ, դորից տնեմ, չի հասնում։ Ված կառնեմ, գլծեմ, կուտենք, կոպիտ ասելով, կնի թրի կհանեմ թափեմ։ Աթար չեք սարքում ինչի։ Առնող չկա աթար, էլ չեն առնել։ Հիմա զարգացած ժողովուրդ։ Հələ մի բան հարցնեմ, չէ, չէ, բայց իրոք այդ բան գոմաղբը բան հողերի մեջ չեք։ Ժանատեցի Հասմիկի տեղ են Նիկոլ Փաշինյան։ Որ Հասմիկի։ Հող չունեմ, որ դո տանեմ, լսեմ։ Ուրախ եմ եղբայր։ Արսեն։ Հա, իմ Հասմիկին չհիշեցի ուղղակի, որ Հասմիկի։ Վալոդյանի խարսն է։ Շատ լավ։ Տեղը կբերեմ։